Վահակ, ներ գործ Սահակյանը ներկայացրեց փաստեր, ներկայացրեց ձեզ բերման ենթարկելու և այլնի հետ կապված, հա, դրանք իրականությանը համապատասխանում էին ձեզ, քանի որ ձեր հետ դրելի կատարվել։ Մասամբ կապված, կոնկրետ ժամի հետ կապված որոշակի շեղում կար, և բացի այդ այն փաստը, որ նա իբր մատնանշեց, թե իբր առաջի անգամ, այսինքն 13-ից 20-ի սահմաններում բերման են ենթարկել, 3 ժամվա ոստիկանության կենտրոնի բաժնում, 420-430-ի սահմաններում արդեն ստիպել են քաղաքապետարին դիմաց, սակայն բարձրախոսով այդ առարցումներ սկսել եմ անել 18:05-ից սկսած, բարի որպես բարի կամքի դրսևորում և միտում ունենալով քաղաքապետարանի աշխատակիցների, այն աշխատակիցների, որոնք ըստ էության իրավասուն չեն մեր բարձրաստիճան խնդրի լուծումը տալու, այդ աշխատակիցների աշխատանքը մենակ աշխատակը չխանգարում միտումով 18:00-ից հետո ենք սկսել մեր բողոքիացան։ Իսկ Գոր Սահակյանը նշեց, որ առաջի անգամ կենտրոն բաժնից վերադառնալուց անմիջապես հետո ես շարունակել եմ նույն գործողությունը։ Սա չի համապատասխանում իրականությանը, բնականաբար այդ բոլոր փաստերը այս մարդկանց։ Իսկ կապված առանց բերմանի ենթարկելու արձանագրություն կազմելու փաստին, հա, այնտեղ կային համապատասխան պայմաններ այնուամենայնիվ արձանագրություն կազմելու այլ մեր իրերը։